Շնորհակալություն մանրամասն ոչ մերժեցիք մեր հրավերը, ինչպես գիտեք, երեք ԱԱԾ-ը ձերբակալել է պրոդյուսեր Արմեն Գրիգորյանին, այսօր քննիչի որոշման ձերբակալվել է Մխիթար Գալեյանի հայրը Գարիկ Գալեյանը, Ավետիք Չալաբյանը շարունակում է մնալ կալանքի տակ, էլ չեմ խոսում այս պատին տեսնում եք նկարներ, որոնք վաղուց այս մարդիկ կալանքի տակ են, ինչ է տեղներ ուսցենք Արմեն Գրիգորյանից, համեցեք։ Շնորհակալություն, տեսեք, քանի որ ես նոր էլի ակցիաներից եմ եկել, այսօր ևս բիրտ ուժ է կիրառվել ոստիկանության կողմից, այդ բոլոր կալանավորումները միտված են կոնկրետ քաղաքական նպատակ ունեն և հեչ պատահական չի, որ ով Նիկոլին հակադրվում է, հենց այդ մարդկանց են փորձում կալանավորել կամ կալանավորում են, այսինքն պարզ է եւ ակնհայտ, որ քաղաքական հետապնդում է, քաղաքական բնույթ է կրում եւ որևիցե կասկած չկա այստեղ, հիմա անցնենք խոսակցության հետ կապված, թե Արմեն Գրիգորյանը այսպիսի բաներ է ասել, լավ, վերցնենք մի պահ, եթե ամեն խոսացողին այդպիսի գործողություն է կիրառվում, այդ դեպքում նույն Նիկոլին աջակցող բազմաթիվ մարդկանց տեսանյութերով կարող եմ ցույց տալ, որ ատելության քարոզ են արել, որ չգիտեմ, արցախցիներին ամենավերջի բառերով ասել են, պիտի կոտորվեն, պիտի բայրակթարը լցվի գլխներին, Արցախը մեզ պետք չի, այսինքն սրանք բոլոր ազգադավ հայտարարություններ են եւ այս ատելությունը սերմանվել է հենց Նիկոլ Փաշինյանի կողմից, այսինքն երբ որ Նիկոլը բաժանեց ծևերի սպիտակների, գյումրեցի, արցախցի, չգիտեմ ինչի, ես ազգին նորից կոչ եմ անում, Ժողովուրդ ջան, մի սատանայի թույլ մի տվեք, որ մարդկանց հանի իրար դեմ, բարկացնի մեկին, այն մյուսին մի ուրիշ վատ բառ ասի, ես նորից ասում եմ, տեսեք, շատ հաճախ մարդ կարող է բարկանալ եւ ինչ որ նույնը հային ասել թուրք եւ այլն, գիտեք դա ինչից է գալիս, օրինակ նախորդ օրը փողոցով քայլում էինք, մի տարիքով կին կանգնած ասում է, որ հայ ազգը պետք է կոտորվի, Նիկոլը պետք է կոտորվի, հա, Նիկոլը պետք է հայ ազգին կոտորի, հասկանում եք, բառացի ասում է, տեսանյութը կա, այդ լսելուց հետո, երբ որ դու արժանապատվություն ունես, ոնց կարաս չպատասխանես, այսինքն եթե չֆիքսեին այդ զապիսը ու այդ կնոջը մեկը մի բան ասեր, կգոռային, այ տեսեք տատիկին հլը ինչ են անում, ես են անում, բայց ոնց կարա մարդը, հայ մարդը իրան թույլ տա, ասի հայ ազգը պետք է կոտորվի, կամ գալիս էին հրապարակ ասում էին մեր ու մանուկ չպեր պետք է կոտորվեն, այդ հայտարարությունները անողը իրենց են մատուցողուհին, որը տենց լպիրշավարի խոսում է, հայ ազգի հասցեին, նույն ընդդիմադիր դաշտի քաղաքացիների հասցեին, բա ինչի՞ չեք գնում ձերբակալում, այսինքն անհավասարություն է, դուք կոնկրետ հրանգավորված եք ձեր գործողությունները կատարում, նախորդ օրը նաև կալանավորել են մեր շատ լավ ընկեր Յուրի Խաչատուրովի որդուն Իգորին եւ մարդ, որը պատերազմի օրերին կռիվ տվել թուրքի դեմ կանգնել, այսօր իրան մնացած բոլոր տղերքին կալանավորում են, Ժողովուրդ ջան, անիմաստ կեղծ պատճառաբանություններով եւ սա ի՞նչ է իրենից ենթադրում, որ երկիրը լուրջ վտանգի առաջ է, այսպիսի տղերքին կալանավորում են, որ վաղը թուրքը հանգիստ կարողանա իր գործողությունները անել, որովհետեւ ի վերջո այդ մարդիկ այդ հողի համար կռիվ են տվել, լեզվով կռիվ չեն տվել, իրանց նման, որ ազգային ժողովի ամբիոններին կայնում լեզվներին են տալիս կռիվ, չգիտեմ, մեռնելու ու պատրաստ ենք զոհվելու եւ այլն ու փախել են, իսկ այդ մարդիկ ոչ ասել են պատրաստ ենք զոհվելու, ոչ բան, ու հանգիստ սուսուփուս գնացել են իրանց գործն են արել պատերազմի ժամանակ, այսինքն այս բոլոր գործողությունները միտված են մի բանի, քաղաքական սպասարկում Նիկոլին, հիմա սկզբում որ ասում էին այդ ինչ են նույն ձևով անում, ինչ են փողոց փակում, ինչ են նույն հեղափոխության բաները կրկնում, Ժորջ ջան, անում են, որ մեկացնեն Նիկոլի դիմակը, մինչև վերջ պատրեն Նիկոլի կեղծ ժողովրդավար դիմակը, լավ են անում, շատ ճիշտ են անում, բա Նիկոլն ասում է, ժողովուրդն է որոշողը, հրապարակում հավաքված ժողովուրդը պետք է որոշի, մարդիկ շատ ընտիր մեխանիզմ են մշակի, տեսեք այսօր ոնց է ոստիկանական ուժերով քացուտակ գցել տալիս ժողովրդին, կոնկրետ չեն էլ խուսափում են ոստիկանի համազգեստը հակած, բռնություններ են անում որոշ մարդիկ, որոշ ոստիկաններ, դատվելու եք, տղերք ջան, ես ձեզ ասել եմ, Նիկոլը ձեզ չի փրկելու, Նիկոլին ի՞նչ կա, ծախելա, քանդելա, փողերը դիզելա, փախնելու է, ձեզ տանելու է իր հետ, վաղը որ թողեց փախավ, դուք որ անում եք այդ անորեն քայլերը, գնում եք, հասնում եք, եկա պատգամավոր մարդու,
Անցնել էստեղ, տեսեք, մի կողմ եմ դնում, պատգամավոր Արծվիկ Մինասյանին այսօր ոնց են քաշտալիս, այսինքն, այդ մարդը մանդատ ունի 250,000 քաղաքացի, իրան մանդատ է տվել, ձեր սրտով լինի թե չլինի, դուք ձեզնից ինչ եք ներկայացնում, որը տենց եք վարվում պատգամավորի հետ, դատվելու եք, հա, թատ դատվելու եք, տեսեք ինչ եմ ասում ձեզ, դուք մտածում եք կանցնի կգնա կմոռանան, ֆիքսված է այդ կադրերը, մի արեք անօրենք բաներ, գործողություն եք անում, բերման եք ենթարկում, մնացիք ձեր օրենքի սահմաններում, ձեր պետերը ձեզ կստիպեն անօրենք բան անել, ասեք չենք անի, չենք անի, մենք անօրենք բան չենք անի, մեզնից ինչ օրենքը պահանջում է, դուք օրենքին պիտի ենթարկվեք, ես չեմ ասում ոչ Նիկոլին ենթարկվեք, ոչ ընդդիմությանը, բայց ձեր օրենքն է ձերը, օրենքը պահեք, ոչ թե գնացեք անօրինականության սահմաններ ու վաղը պատասխան տվեք դրա համար, մեղք եք, դուք էլ եք ջահելներ, չեք մտածում ձեր ապագայի մասին, բա գիտեք կմոռացվի այդ ամեն ինչը կանցնի կգնա, վաղը ֆիքսված է ձեր դեմքերը, դնելու են հատ-հատ քրեական գործերը շարեն, գնալու եք նստեք, Նիկոլն է գալու ձեզ փրկի, Նիկոլը նստելու է, շուտով նստելու է Նիկոլը, կամ փախնելու է, գիտակցեք ինչ եք անում, ես ոչ մի հայի վատ չեմ կամենում, նորից եմ ասում, այս ատելության մթնոլորտին պիտի վերջ դնեք, այս քաոսին պիտի վերջ տրվի, մի թողեք մի խառնակիչ Նիկոլ ամբողջ ազգին հանի իրար դեմ, խառնի իրար դեմ հանի, մի թողեք, հեռացրեք դրան, խնդիրը, պրոբլեմը հենց դրանից է գալիս, 4 տարի ատելություն է լծրել մարդկանց մեջ, ամեն օր ատելություն է քարոզե, ինչ ասել է չարի, նախանձի, այս ամեն ինչի վրա է ասել, ես քեզանից տարան, քեզանից գողացան, քեզանից թալանան, մարդկանց տարբեր շերտերի խավի մարդկանց հանել է իրար դեմ, աղկատի ստիպել է հարուստին ատի, նախանձով նայի, փող ունեցողին նախանձի ատի, ունի, ունի, հայ մարդա, ունի աստված տա, հազարն ունենա, սա իհարկե չի վերաբերվում են մարդկանց, ովքեր սրիկայություն են արել ժամանակին, բայց էլ եմ ասում, նախանձ մի տարածեք, նախանձի հողի վրա մարդկանց մեջ ատելություն մի սերմանեք, ու այդպես այսօրվա իրավիճակը, որ մեկը մյուսին այդպիսի բառեր ասում, ես օրինակ ընդդիմության շարքերում էլ, որ լինում եմ, մեր այդ մարդկանց կոչ եմ անում, ասում եմ, մի ասեք, թուրք, հնարավորինս ձեզ զսպեք, ես հասկանում եմ նաև իմ հետ քայլողներին, ասում են, այ Մանուել ջան, բա ոնց չասենք, հլնայի, ասում է, պտի ձեզ կոտորեն, լավ են անում, թուրքը, թուրքի աջակից եք, այսինքն այդ իրանց կողմից սատրանքները, անում են, որ նկարեն ու գցեն, որ տեսակ սրան հասանցեցին նրան, բայց բուն պատճառը, թե ինչից էտը սկսվավ, ինչի հասավ այդ քաղաքացին, ինչի արեց դա, այդ չկա նկարած, հետևաբար ասում եմ, հարգելի հայրենակիցներ, հարգելի հայեր, սա հայի պայքար է, սա մի մարդու պայքար չի, սա մի քաղաքական ուժի պայքար չի, հլնայք այսքան ուժերով հելել են, չեն կարում կապիկի պես ինչեր անում, ինչ սրիկայությունների է գնում, ինքնա պարակտում գցել ա նախկին մյուս, որ ուժերը թուլացնի, որ չկարանան վրեն, այդ ամեն ինչը պարակտման եղանակներ ա, ինքը հատուկ մտածված բաներ ա արել, պարակտիր որ տիրես, բաժանիր որ տիրես, իրենց կարկախոսն ա սա, հասկացեք, իրենց կարկախոսն ա, իրենք ամեն օր առաջնորդվում են այդ կարկախոսով, հնարավորինը շատ պարակտել հայ մարդուն, բաժանել, աղքատներ, հարուստներ, գյուղացիներ, գյումրեցիներ, արցախցիներ, սևեր, սպիտակներ, սաղ իրանցից ա եկել էդ, նախկիններ, ներկաներ, չգիտեմ ինչեր, հայ ենք, 3 միլիոն հայ չկանք ես երկրում, այսքան որ պարակտել են մեզ, այսքան որ բաժանել են մեզ, ի վերջո մենք ոնց ենք պայքարելու, բնականաբար չենք կարողանալու, ես ասում եմ, ներքին քաղաքական հարցեր, ներքին կոնֆլիկտներ, ներքին խնդիրներ, այս օրերին պետք է դրվի մի կողմ, դրեք ձեր բոլոր ներքին հարցերը, հելեք ես թուրքա հպատակների հարցերը լուծենք, մաքրենք, արեք որ մեկը ինչ ներքին հարց ունեք, ով ինչ քաղաքական հայացք ունի, պայքարեք, ես ա իմ խնդրանքը ձեզ, ընդամենը ես, դուք մի մտածեք ես թույլ ուժը, սա մասոն ջհուդական ուժերի լծի տակա մտած, սա փողով ամեն ինչով ամենավերջի ստոր քայլերին գնում ա, ժողովրդին խապելով, մանիպուլացնելով, կեղծ քարոզանելով, որտեղ ուժը լեզուն չի ֆռում էլ սկսում ա արդեն բան անել, փող բաժանել, փողով աշխատացնել, հարգելի ոստիկաներ, այդ 2 կոպեկ փողի վրա թկած, այդ ինչ եք անելու, այդքան չլում ա ձեզ, առավոտի ծիրիկում վազացնում, անիցվում եք, հալացվում եք, ձեր ժողովրդի կողմից բերել հանել ա 2 կոպեկով իրար դեմ մարդկանց,
Ձեզ պետք է այդ։ Ես միշտ որ մի բան ասում եմ, ինձ փորձում եմ պատկերացնել նույն ոստիկանի տեղ։ Մի մտածեք, որ մենք ֆորմա չենք հակել։ Դուք ոստիկանի ֆորմա եք հակել, մենք զինվորի ֆորմա ենք հակել։ Ես շատ լավ հասկանում եմ ինչա ծառայությունը։ Բայց մի արեք այդ պաշտոնները, մի խապնվեք այդ պատառներին։ Դրանք մի քանի մի որոշ ժամանակա մնացե։ Մտածում եք, թե ձեզ հեսա նոր պաշտոն կտան, թե կաշկի կընկնեք, մի լավ բան կանեն, բայց սա երկար չի գնալու, հասկացեք։ Որտեվ տեղ չկա էլ գնալու։ Դուք ընդամենը դառնալու եք դավաճանի ինչ որ աջակից եւ դուք նույնպես տուժվելու եք։ Հետո չասեք, չի զգուշացվում, չեր ասվում։ Դուք հայ մարդ եք ի վերջո, եթե հայ մարդ եք, ո՞նց կարաք դավաճանին, եթե հայ ես, ասում եմ, ձեր գործը ձևական գնացեք արեք։ Ցույց տվեք, որ անում եք, բայց այտենց ջանասիրաբար Թուրքիա աջակցին ինչի պետք է պաշտպանի հայ մարդը։ Դուք ձեր մեջ տունը, որ նստում եք, գիտեք Թուրքա։ Ու որ ձեզ վախեցնում են, վայ, հեսա էս նախկինները եկան, ձեզ գիտեք ինչ կանեն, սաղիտ գործից կհանեն, կլցնեն դուրս, էս կանեն, այն կանեն, ոստիկանների նաև դրանով են վախեցնում, չհավատակ։ Իրենք էս մյուս մարդիկ հաստատ ոստիկանին ավելի շատ հարգող կլինեն, քան սենց կստորացնեն, կնսեմացնեն։ Ոստիկանին ոչ թե սենց, չգիտեմ, կտանեն, կշահագործեն, հետո կշպրտեն, այլ ձեզ իրոք կհարգեն, որտեվ բազմաթիվ մարդիկ կան այս պայքարում, սա մեկ մարդու պայքար չի, սա մի հատ նախկինի պայքար չի, այստեղ կան հազարավոր եւ նախկիններ, խելացի մարդիկ, փորձառու մարդիկ, եւ ի՞նչ է նշանակում այդ խոսույթը։ Ես դա չեմ հասկանում, ոնց կարա մարդ ուրանա իր նախկինը, ուզում է վատ լինի, ուզում է լավ լինի, դա մերն է։ Հաշվի պետք է նստել, փորձ ունեն մարդիկ, պետական կառույցներ են ղեկավարել, համակարգեր են ղեկավարել, ի վերջո այո, եղել է վատ դեմքեր, վատ աշխատողներ, կոռուպցիայի մեջ մտնողներ, այդ որ երկրում չկա։ Բայց եղել են նաև մարդիկ, որոնք աշխատել են իրանց երկրի, իրանց պետության համար, զարգացրել են, մի դրական բան փորձել են անել ու արել են, ժողովուրդ ջան, այդ որ խաբում էին, բանակն են արել, են արել, Ալիև իրա բերանով հայտարարեց, որ 5 միլիարդ դոլարի զենքա վերցրել։ Ասում էին, ոչ մի բան չունի բանակը, ես հո գիտեմ, որ ստում են։ Հա, ես էլ եմ ասում, կարային ավելի շատ անեին, թող ավելի շատ անեին, բայց ի վերջո արել են, ինչ որ արել են։ Անես չի բան չի արվել։ Չի կարելի ամեն ինչ այսքան նսեմացնել, արժը զրկել, ստորացնել, ուրանալ։ Ես էլ եմ ասում, հա, մենք ուզում էինք, թող լինի ձեր ասածով, թող լինի ինչ որ զրո մակարդակի էին իրանք անում, բայց գոնե զրո էին անում։ Նիկոլն եկավ, այդ զրոից էլ իջացրեց, ցարկեց մինուս 20, մինուս 100։ Հասկանում եք, մարդիկ ուզում էին, որ այդ զրոից դառնար 10, դառնար 20, հասկանում եք, բայց ես եկավ, դարձրեց մինուս 100, հիմա ես ամբողջ խնդիրը, մենք այդ զրոն սկի չենք կարում պահենք, որտեվ մեր սամանը արդեն անցել են, հասկանում եք, զրոն որն էր, հենց այդ սամանի անարդիկ լինելն էր։ Եթե վերցնենք, երկրի ներսում կոռուպցիա ա եղել, սրիկայություններ ա եղել, բայց գոնե սամանը Թուրքը չի մտել, չի վերցրել։ Սա պարզ ռեալ տրամաբանական հաշվարկներ ա, որ դուք պետք է անեք, եթե դուք անշահախնդիր պայքարող եք, եթե դուք անհատների համար չեք պայքարել, այդ թվում 18 թվին, եթե դուք պայքարել եք, որ ձեր ազգը լավ ապրի, ձեր ժողովուրդը լավ ապրի, ոչ թե Նիկոլը գա լավ ապրի, Ալենը, իրա խունտան լավ ապրի, այլ իրոք հայ ազգը լավ ապրի, ուրեմն դուք այսօր էլի պիտի պայքարեք, որովհետև ձեր պայքարը ծախվել ա, դավաճանվել ա, դուք լավ արդյունքների համար եք էլ ձեզ խաբել են, ժողովուրդ ջան։ Հիմա մանիպուլացնում են, թե գալու են, էսրանք էլի խաբեն եւ այլն, ժողովուրդ ջան, հլա ոչ մեկ չի գալիս, հլա Նիկոլից են ազատվում, իսկ թե ով կգա, այդ էլի ժողովուրդը պետք է հելնի, որոշի։ Էլի դուք եք գնալու քվետակ, էս մեկը դուրները չի գա, գնացեք այն մյուսին տվեք, այդտեղ մի մարդ չի, որ ասենք լավ, Նիկոլի նման մի հատ կուրկ չկա, որ ասենք լավ, էս մեկնա ու վերջ, իրան դրել էր Հիսուս Քրիստոսի տեղչիկ, էստեղ էս պայքարում այտենց մարդ տենում եք, այտենց մեկը կա, որ ինքը կուրկնա, մարդկանց կարգախոսը Աստծով, չգիտեմ, հայրենասիրական երկերով, չկա մեկ մարդ, որ ասեն սա է եւ վերջ, հասկանում եք, բոլորն էլ իրանց բաժին պայքարը տանում են, մեկ նպատակ կա, մեկ նպատակ կա, դա Նիկոլին հեռացնելն է։ Հելեք ոտքի կանգնեք, եկեք միացեք, պայքարեք, ձեր պայքարից է կախված այդ ամեն ինչը, նորից եմ կրկնում, հասկացեք, այդտեղ այդ մարդիկ կան կազմակերպիչներ, բայց այն բեմից ներքև կանգնած մարդիկ են ամենակարևոր։ Միանշանակ։ Շնորհակալություն, Մանուել, վերադառնում եք ստերության պայքարի, այսպես ասենք, կետեր։
Այո, ես կուզեմ ոստիկաններին եւս ասել, գիտեք, ես հաճախ տեսնում եմ նաեւ լավ ոստիկանների, չեմ կարող դա չարձանագրել, ինչքան էլ վատ բաներ անել, ես կոչ եմ անում բոլոր ոստիկաններին օրինակ վերցնել այդ լավ ոստիկաններից, չգնալ այդպիսի սրիկա քայլերի, այդ թվում նաեւ, այո, տեսեք, օրինակ եղել է իմ հետ կապված դեպք, ասեմ, մի դեպքում ոստիկանը տեսել է, որ վիրավոր եմ, ասել է, որ այդ ձեռքից մի բռնեք, եղել է մի դեպք, որ ասում է, ջանդամին վիրավոր չես, երկուսն էլ ոստիկան են, չէ, բայց մեկը ունի մարդ, որ, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, նույն ոստիկանների մեջ էլ, եկեք ժողովուրդ ջան, հասկանանք, որ այնպես չի, որ ոստիկանությունը տենց միակ կողմ իրանց է պաշտպանում, շատ շատ ոստիկաններ այսօր շատ հարմար առիթի են սպասում, եւ եկեք բոլորովս միասին ավելի շատանանք, եւ 100% ձեզ վստահեցնում եմ, այդ բոլոր ոստիկանները մեր թիկունքին կանգնել են, որտեղ ոստիկանի պարտականությունը ժողովրդին աջակցելն է, օրենքը պահելն է, ոչ թե Նիկոլին կամ եւ այլ մարդու։ Այսքան շնորհակալություն, Մանուել։